7 երեխա ունեմ, երկու տղա, 5 աղջիկ, Սամվել, Ռաֆը Սամվելն է մեկը դրել, մեկն էլ Բենիկ եմ դրել անունը, այդ Բենիկն էլ լավ տղա է։ Նենց ստից անունը չի դրած, էլի, Լարիսա, Վալյա, Նայնե, Մայնե, Լիլո։ Մեկ ամուսնացած աղջիկեքի, մեծ երկու հատ է թոռ ունեմ։ Այս ներքևը գյուղն անունը։ Որ թվականից աշխատանք չունեք ու ինչով եք զբաղվում։ 78 թվից։ Ինչով եմ զբաղվում, ինչ գործ պատահի։ Հողամաս փորել աստե, փայտ ջարդել ա, պատ շարել ա, շինարարություն, ինչ գործ պատահի, էլի տենց գործեր։ Երեխեքին սոված չենք թողնում, գլխավոր հայրենիքն էլ չենք թողնում փախչում։ Ամեն գլխավորը դա է։ Արտագաղթի չեք դիմում։ Ա, պետք չի, մենք սենց մնանք, մի օրվա հացի փողը ճարվի։ Իմ ամսական եկամուտ գիտեք ոնց է, ես ու տղես հելում ենք ստե գործ մործ անում, ասենք օր ալում 5000, 10000, 15000։ Հետո լավ տղեկ էլ կան ստե, լավ հարգված մարդիկ կան, բալկոնի տղեկ կան, գործարար մարդիկ կան, որ եթե մի բերան ասես տունը հաց չկա, կասի պիտի տար, պրոբլեմ չունի, երեխեքի սոված մարդիկ օգնում են։ Որ սոված ենք, որ սալավ ենք, փառք Աստծո, ամեն ինչ ճարում։ Շատերն ասում են 7 երեխանոց հավատացյալ ես։ Գիտեն թե հավատացյալ ենք։ Վատը որ 7 երեխա է, վաղը որ մեծացավ պետք է գալ, չէ՞ հայրենիքի։ Զոյա Կասմադինովսկո կար, 41 թվին կռիվ գնա, Ժաննա Դակ կար, ֆրանսիացի հեղափոխական կռվեցին։ Այն աղջիկ կա, կարող է 5 հատ տղա արժի։ Կռին է մեր Ղարաբաղի կռին է, գիտես, ինչ աղջիկ են կռվել։ Ասեմ, նպաստ ինձ ասում են բալերը չի երիքում ձեր։ Եթե 7 երեխին բալերը չի երիքում, այդ ո՞ւմ է նպաստ հասնում։ Ես էդ եմ զարմանում։ Այս դրա իմ դժգոհությունը էդ է, որ 7 երեխուն հա այն 4-ի մի տու, այն երկուսին տու։ Այն երկու փոքրին տու, որ վաղ միսը որ Աստված ոչ անի, կռիվ լինի, հեն էդա կռիվ։ Ես Ծաղկաձոր եմ սովորել, գիշերօթիկ դպրոց 10 տարի։ Ես այնտեղ եմ մեծացել Ծաղկաձոր։ Ես մի անգամ երկու ստացա, այդ օրը սաղ որ երկուսը վիզը սկսած, այն վաղ մեր վախտը հենց էր, մանեկ եմ դպրոցում։ Մաթեմատիկա, ֆիզիկա, քիմիա, կենսավ, ինչ հարց ուզում ես, պատրաստ եմ։ Մի անգամ բանը նստած, գազելը նստած հելում ենք, ուսանողներ կան երկու աջալ աղջիկ, համալսարանի ուսանող էին։ Խոսում եմ, ասում, աղջիկ ջան, գյուղից եմ եկել։ Ասինչ դե արձան, արձանի մոտ գիշն ես։ Այդ ում արձանա, Կոմիտաս չասած Բաղրամյանի արձանն ա, չէ՞, Մարշալ Բաղրամյանի։ Ասում է, հոպա, էն էլի Ֆիդայինի արձանն ա կայնած։ Համալսարանի սովորող երրորդ, չորրորդ կուրսի աղջիկին չի իմանում Բաղրամյանի արձանն ա։ Ասում է, Ֆիդայինի արձանի մոտ ինչ։ Բա դա ինչ պիտի սովորի։ Դա անգրագետ պիտի մեծանա էլի։ Եթե ուսանող համալսարանի Բաղրամյանին ասում է Ֆիդային ա, էս ա, հոպա, էս Ֆիդայինի արձանի մոտ ինչի, էդ ինչ դա սովորի։ Տներն ենք ուզում ռեմոնտ անենք, էս աղջիկեքից ուզողներ կան։ Գառնեցի, Հրազդանցի, այդ տղեկն ուզում են գան, ասում է, պապա, տնեն ռեմոնտ ա, օրաշ ինչով ռեմոնտ անեմ։ Կարամ պարկ անեմ ռեմոնտ անեմ, բայց չեմ ուզում։ Ստե ասեցի չէ, լավ մարդիկ կան։ Էդ համ ասեմ, մի 200 000 փող տու, 100 000 տուք, ասի վիտո պրոբլեմ չկա, տա։ Գիտեմ որ աշխատելու եմ, տանեմ տան։ Բայց դե խի բերես, ուրիշի փողով ռեմոնտ անես։ Երբ կանենք, անենք էլի։ Առողջ ունեն երեխեքը, ամենագլխավորը։ Էդ ա գլխավորը։ Ստամոքսս տարան օպերացիա անելու Հրազդան։ Օպերացիան պրծավ, երրորդ օրը կարերը քանդեց, բժիշկը ասեց, պիտի գնա 100 տարի, արյունդ մաքուր ա։ Էս գեներով էդ մա չէ՞ էս արյունը։ Պիտի մաքուր ունես, արդար ունես, որ ապրես։ Հիմա էսի որ սես մնա ոչինչ, մենակ առողջ չլինի, չհիվանդանա, ամենադժվար հիվանդությունն է, ինգավ հիվանդանոց վերջ։ Եթե փարոսը տան երկու հատ էլ կլինի։ Երկու հատ տղա պիտի ծնվի, Վրեժ եւ Վիդիա, երկուսի անունը դնեմ աղբորը։ Ասել եմ ես։ Եթե փարոսը տամ, երկու հատ տղա թե չլինի, ամոթ ա ինձ։ 50 տարի կանեմ, բայց որ եթե փարոսը տան, չեն տալիս փարոսը։ Մեզ ասին, գնացեք գրանցումից ելեք, Հրազդանին գրանցված, կտանք։ Գնացին գրանցումից ելան, կինս թղթերը տարավ, ասեց, աղջիկ ջան, բալերը չի երիքում։ Մեր պրեզիդենտին ասա, 7 մեշը կարող ղրկի մեզ, վերջ։ Բա իրան չվարկել, ինքը լավ թագավոր է Սերժ Սարգսյանը։ Ես, օրինակ, իրան առաջի համար եմ հաշվում, լավ թագավոր։ Պրոստը մի հատ լսի ձենս, ասի, Վիտոն 7 մեշը կարող տա, 7 հատ երեխան, մարդի մի հատ մեշ, ես փող մող չեմ ուզում, ինձ փող պետք չի, ոսկի, մոսկի, ավտո։ 3 ամիս երեք, էլի, 3 ամիս կարող չաշխատենք։ Բայց եթե որ լավ, արդեն անգել կդառնանք, չէ՞, կասենք, այն ալուրը կատունը վերջ։ Դե էս բանը լավ է, փառք Աստծո, յոլա ենք եթում, սենց է մնանք լավ ա, ինչ ալե։ Տունը կա, կրիշ կա վրեն։ Ուզեմ եթամ Ռուսաստան, աղբերս ասեցի օֆիցեր ա, փոքր աղբերս բիզնեսմեն ա, մեծ քուրս դասախոս ա, մաթեմատիկա, ֆիզիկայի դասատու։ Հերս էլ անդե, մերս էլ անդե, էթամ ընդ չէ, թագավորման կապրեմ։ Կոստյում, շլվար կհագնեմ, էն շորեր կհագնեմ, ման գամ։ Բայց դե երեխեքից ես չեմ թողել էթամ։ Հիմա չեն օգնում ձեզ։ Չէ, ինձ պետք չի։ Ես մի անգամ աղբորս ասի, փող ղրկի 100 դոլար, սրանց մի 5-6 տարի առաջ։ Ասեց, օրրաշ, քեզ ասել եմ այդքան, 5 երեխա երևա, քեզ ասել եմ այդքան երեխա ունեց։ Աղբերս, այդ խոսքը ինձ գիտես ինչ արեց։ Լավ էր դանակով խփես թվանք, այդ խոսքը ասել աղբերս, ասեց, քեզ ասել եմ այդքան ունի։ Պետք չի ինձ ինչ ա պետք, թող իրանք որ դեռ են սարան։ Ես այն կռիվները վախ չեմ, թողեմ իմ հայրենիքս գնաց, խի թողեմ եթան։ Հետա ես դու թողենք եթան։ Ավտոբուսում են որ տեսա Մինվոդի, տեղաշորով բանը փախչում են։ Ուր լա եթան սաղ մնա մեզ, կարող հարստան ենք եղել։ 8 տարեկան, լավ է սովորում դպրոցում։ Որ դասան ես փոխել, Վալյա։ 3։ Ինչ ես ուզում դառնաս։ Դեռ չեմ մտածել։ Չես մտածել դեռ այդ ուղղությամբ։ Ամեն չունեմ, դες բան չկա, որ չունեմ։ Ձեկի, ձեկի, լող արա, իջի ջրի հատակը, մինչև կորի վտակը, ինչ չլսես ձեկիկ, ինչ չլսես բեկիկ, ընկավ հատակը։ Այս ձեռները քանի կա, պիտի այդ երեխեքը ուտեն, մեծանան։ Չենք թողել սոված, քույրիկ ջան, մենք։ Տես մարդ ենք, իմ հերը տես չի դասերակ, իմ հերն էլ է աշխատող մարդ է, շոֆեր մարդ, մեզ միշտ աշխատել է, տեսա չէ, խանութից էլ է, այն ձմեռ Բադրջան։ Մի տարի գնացի Ռուսաստան, այդ աղբորս տուն, այդ աֆցեր աղբորս։ Փող ղրկեց, ասա՝ «Արի աշխատեք»։ Գնացի, արա Վիտյա, դե գործի դի, մի ամիս, երկու ամիս, երեք ամիս մարդու կնիկ փս, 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 փս։ Էն էլ արդեն ռուս էին դառել, աղբե, կնիկն իր համար, աղջկեք իր համար, մարդ իր համար։ 3 ամիս մնաց, տեսա, չէ, սրանք ինադու չեն ուզում գործի դրեն ինձ։ Ասի, դավա, ես գնաց, վեշ, մեշոկս հավաքի, ինչ որ պետք է եկալ, եկա։ Նրանք արդեն ռուս են դառնանք, ինչ այ։ Ա, ես ձմեռ պարկը բերի, Բադրջանը, պալկովնիկ տղա է, բայց ասում է, տար Վիտո, աշխատում եմ, տանում տալիս։ Գնդապետ տղա է, ասում է, ինչ պետք է, դու, բան, իրա կնոջ ասում, վարչ Վիտո, նա, ինչ ուզում է, Ինչքան կկազմի ձեր ընդհանուր պարտքը, թե սա է միայն։ Մի 15,000 ստեղ, մի 15,000 ներքևի փող։ Էդ անք է, շատ ինչ փող է։ Մի հատ փոս քանդենք, կամ էդ անք մի ավտոպետ ջղել կտանք էդի։ Լավատես եք կյանքի նկատմամբ, Վիտո։ Ոխ, լավ, փառք Աստծո, թագավոր ունենք, պարլամենտ ունենք, ազգային ժողով ունենք։ Դե լավ կառավարն է, ո մի մարդ չի կարա սաղին բացադի ոսես կառավարեք։ Օրինակ, ես մեր թագավորի Սերժ Սարգսյանից գոհ եմ։ Այն որ կարող է ղեկավարի երկիրը, փառք իրան։ Դա ինքը կարող է կարգադրի նպաստը տան։ Այն սոցիալ նախարարին ասի, այդ տղու խիչ եք նպաստ տալիս։ Այն մարդ այն չորսի մի տու, մեծ են, մի տու։ Այն երկու փոքրին տու։ 5,000 դրամ պիտի տաս, 10,000, դու, բայց թող ստանա։ Կարող է ստանում, տանամ այդ փողը փոխանցեմ անկատուն։ Հնարավոր չէ, դες բան անեմ։ Չէ, դուք ասացիք, երբ բալիկ էլ ուզում եք ունենալ։ Հա, եթե փարոսը դա կունենամ, այդ փարոսի փողն է կարող է ստանեմ մանկատուն հանձնեմ։ Ես տեսել եմ այդ կյանքը դե ծաղկաձոր։ Հասկանում ես ինչ կա, դες բաներ կա։ Բայց դե որ կարող է այդ երեխեքը որ ծնվել են, դրանց փարոս հասնում է, դու էլի խիչ ես տալիս։ Հիմա երևի մեր նախագահը հրաման կտա բանին, սոցիալ նախարարին ասի, տվեք, կարող է տան էլի։ Մեկը տեսա ասի, նայ փարոս տացի։ Ես դրա հետևից չեմ ընկնում, քույրիկ ջան, ես առողջ չեմ, գործ անեմ։ Այդ փարոս կարող ինձ բեթար ընտանիք կա, վաշե վատ ընտանիք կա, էլի։ Թող իրանք ստանան ապրեն մարդիկ, երեխեքին պահեն։ Էմի տենց է կյանքը, ես շատ գիտեմ։ Թող չէ թե գործան, սենց ապրենք այ մարդ, մեր օրվա հաց փող ելնի, հաց ելնի, կռիվ չելնի ամենագլխավորը։ Ամենագլխավորը պատերազմ չի, բայց որ պատերազմ ելա, մենք տակ չենք մնա, մենք նրանց միջև բան Պատրաստ եք էլի գնալ պատերազմ։ Ոխի չեմ գնա։ Բա կարող է թողեմ յոթ երեխես կան, թուրքերը հասնեն ստեղ։ Վեշ մեշ որ կապենք, էս տեմ ես էս բադինգեքը, էսի, էս բադինգեքը, էսի համ տունն ա պահում, համ երկիր ա պահում, համ սանց առողջություն ա տալիս, այն գյոզալին են, դե էս բելեն։ Վատ չենք ապրել, լավ ենք ապրել, հիմա էլ գոհ եմ ես, ես դժգոհ չեմ, մենակ փարոսս թող տան, յոթ մեշուկ էլ լավ, դե լավ փողատ այն մարդ ելնի, յոթ մարդ, երեխեք, ին մեծ չէ մարդու կնգալ, ամեն երեխուն մեշուկ ալուր բերեմ, ես փող մող չեմ ուզում տանց, ավտո, մավտո, ինձ պետք չի։ Էսա, քանի ես ոտերը կա, ավտո էլ ա, սամոլյոտ էլ ա։ Ռուսն ասում ա, голодного волка ноги кормят, եթե ոտը այդ ման եկավ, սոված չես մնա։ Էդ աս կաշխատես, ամեն ինչը կանես, կբերես տուն։ Ամեն ինչ ասելով, մաքուր գործ անես, բերես քո տունը պահես։ Պետությունը չի նայում ժողովրդին։ Լավ է նայում, ա, սուս փուս, Ինչ է նայում։ Ու մի նկարանք, հա։ Նպաստը չկա, ուրա, նպաստ չկա։ Նպաստը որ Այդ նպաստը որ տան, անցնի մի տարի կգաս։ Ութերորդն եմ տեսնելու։ Չէ, չեկերը ցույց տամ, տես այդ փողուր այդ նպաստի չեկերը։ Ես այդ տղա, ես իմ խոսքի տեր եմ, ես միշտ տենց եմ անում։ Ինը այդ նպաստը ասարկու, ասում է, այդ աղջիկոցը ամուսնացրու, նոր նպաստը Հա, հիմա էլ ասում, հա, այդ ա լավ։ Հա, ես որտից տամ տղա, տղա որտից ճարեմ, ասեմ, այ աղջիկ ասում։ Я Բայց ուզող ունի, ասում է, տները ռեմոնտ արա։ Նոր դզե։ Բայց ոնց կինի գրանցումից անեմ, ամուսնացում, հոգի մեջ թողում է դե։